Հանուն հոր եւ որդվո եւ օգուին սրբո ամեն։ Ոչ ոք չի ելել երկինք, եթե ոչ մարդու որդին, որ երկնքից էր։ Ոչ ոք չի ճանաչում հորը, եթե նրա միածին որդին եւ ում կամենա որդին հայտնել նրան։ Ոչ ոք հոր Աստծո աջ կողմում չէ, եթե ոչ միածին որդին եւ ում որ կամենա Տերը նրան բարձրացնել երկինք, որովհետեւ ինքը երկնքից իջավ մեր Տերը Հիսուս Քրիստոս, որպեսզի մեզ ընկածներից բարձրացնի։ Իսկ մենք ընկած ենք, որտեղից ընկանք։ Դրախտից ընկանք։ Դրախտը բարձր վայր է, ասում է Սուրբ Գրիգոր Տաթևացին։ Երկրից բարձր երկնքին մոտ մեկ աստիճան ընդամենը։ Եվ եթե մեր նախաստեղծ ծնողներ Ադամն ու Եվան պահեն մեկ պատվիրան, այդ մեկ աստիճանը հաղթահարելով կմտնեին երկնքի արքայություն։ Բայց ցավոք սրտի չպահեցին այդ մեկ պատվիրանը ու վտարվեցին դրախտից, ընկան երկիր։ Հիմա մենք երկրի վրա ենք։ Երկիրը մեկ աստիճան հեռու է դժոխքից։ Սայթակենք կընկնենք դժոխք, ինչպես Ադամը դրախտից իջավ երկիր, երկրից իջավ դժոխք։ Եվ այս նույն ճանապարհով մեր Տերը եկավ փնտրելու կորած, կորսված, անկյալ մարդկային բնությունը։ Երկնքից նախ իջավ դրախտ։ Ասաց՝ «Ուր ես Ադամ»։ Մեր Տերն ասաց՝ «Ուր ես Ադամ»։ Որպեսզի Ադամը զղջա իր մեղքի համար վերադառնա երկինք, բայց չստացվեց։ Այդպես Ադամը վտարվեց երկիր, երկրից իջավ դժոխք։ Նույն ճանապարհով մեր Տերը Հիսուս Քրիստոս ժամանակների լրումին եկավ, ծնվեց Սուրբ Կույս Մարիամից, մարդկային բնություն առավ եւ իջավ, գնաց մինչև դժոխք, քանդեց, ազատագրեց այնտեղ արգելափակված հոգիներին, իր հետ հարություն տվեց։ Եվ մեզ տվեց հարության հույսը, ինչպես անապատում Մովսեսը օձը բարձրացեց, այնպես էլ մարդու որդին պետք է բարձրանա, այսօրվա ավետարանում ասում է մեր Տերը Հիսուս Քրիստոս։ Անապատային իսրայելական ճանապարհը շատ դաժան ծանր ընթացք էր, ուղի էր։ Մարդիկ մեղքեր էին գործում եւ օձերը, անապատի օձերը սկսում էին նրանց խայթել եւ մեռնում էին։ Աղաչեցին, Մովսեսին խնդրեցին, ասեցին. Մովսես, դու խնդիր Տեր Աստծուն, որպեսզի այս օձերից փրկվենք։ Աստված ասաց Մովսեսին, որ մի գավազան պատրաստի, գավազանի վրա օձ պղնձե օձ պատրաստի եւ ով որ նայի այդ գավազանին փրկվի օձերի խայթվածներից։ Այդպես էլ մեր Տերը Հիսուս Քրիստոս խաչի գավազանն է պատրաստել։ Խաչն է մեր փրկության նշանը, խաչի վրա էլ խաչյալն է։ Օձերը մեղքերն են, որ մեզ անընդհատ խայթում են։ Ինչպես մենք կարող ենք փրկվել օձերի խայթոցից։ Պետք է նայենք խաչին ու խաչյալին, գավազանին եւ պղնձե օձին, որովհետեւ հենց մեղքերի խայթոցներից, մեղքերի գայթակղություններից, խղճի խայթից կազատվենք խաչի նշանով, Քրիստոսով կազատանքվենք։ Այնքան սիրեց Աստված աշխարհը, մինչև իր միածին որդուն տվեց, որպեսզի աշխարհը փրկվի։ Ավելի մեծ սեր չկա, ասում է մեր Տերը Հիսուս Քրիստոս, քան մեկը իր բարեկամի համար իր կյանքը տա։ Մեր Տերը Հիսուս Քրիստոս Հոր Աստծո կամոք իր կյանքը զոհաբերեց, նվիրաբերեց մեզ համար, խաչի վրա զոհաբերեց, խաչը զոհաբերության եւ սիրո նշան։ Եվ ասաց, եթե մեկը սիրում է ինձ, ապա իմ պատվիրանները կպահի։ Եթե խաչիս խաչակից լինեք, փառքիս էլ փառակից կլինեք։ Բայց մարդիկ չսիրեցին լույսը, ասում է այսօրվա
հաջորդ դրվագում մեր Տերը Հիսուս Քրիստոս չեկան դեպի լույսը, այլ փախան լույսից, խարխափեցին խավարի մեջ։ Ինչու մարդիկ չեն սիրում լույսը, այսինքն ոչ բոլորը։ Կան, որ սիրում են լույսերը, բայց կան, որ խավարասեր են, խավարն են սիրում։ Ինչպես կենդանիների մեջ կան խավարասեր կենդանիներ, որ մթության մեջ են միշտ լինում, որ խավարն են սիրում։ Ավետարանում մեր Տերն ասում է, չեն գալիս դեպի լույսը, որովհետև գիտև իրենց գործերը խավարի գործեր են, որտև այնքան մեղքեր են գործել, լույսով պետք է հայտնի դառնան։ Աստծո ամենատես աչքի առջև, Աստուծո համասփյուր լույսի առջև որևէ ծածուկ գաղտնի բան չկա, ամեն ինչ հայտնի է դառնում։ Այդ պատճառով մեղավորները, որոնք չեն զղջում իրենց մեղքերի համար, դարձ չեն կատարում, հետ չեն կանգնում, չեն գալիս դեպի լույսը, առ Աստված չեն գալիս, փախչում են Աստծուց, բայց Աստծուց ուր պիտի փախչես։ Չես կարող փախչել Աստծուց։ Այսօր փախալ, վաղ Աստծո դատաստանին ես կանգնելու։ Ուրեմն ինչ պիտի անենք։ Մենք պետք է այո ամաչենք գործած մեր մեղքերի համար։ Կորագլուխ, ամոթով, զղջումով, արտասուքով պետք է գանք դեպի լույսը։ Կգանք, պետք է գանք դեպի Աստված, այո ամոթով, որ մենք արել ենք սխալներ, ծնկենք Տիրոջ առջև, խոստովանենք մեր մեղքերը, որպեսզի Աստված ների մեր մեղքերը, չփախչենք լույսից։ Լույսից չես կարող փախչել, ինքնախաբեություն է լույսից փախչել։ Լույսը ամենուրեք է, հատկապես Աստվածային լույսը, Աստծո տեսությունից չես կարող թաքնվել, Աստծո աչքը ամենատես է, ամենուրեք է տեսնում, չկա ծածուկ բան, որ չհայտնվի, չկա գաղտնի բան, որ չիմացվի, ամեն ինչ հայտնի է և հայտնի է լինելու։ Մենք չփախչենք լույսից, գնանք դեպի լույսը, ծնկենք, խոստովանենք մեր մեղքերը, արտասուքով զղջանք, ասենք Տեր Աստված, այո, արել ենք, գործել ենք, սխալ ենք արել, բայց ուզում ենք դառնալ, չենք սիրում խավարը, չենք ուզում խավարի մեջ մնալ, որտեղ խավարը տխուր է, իսկ լույսը ուրախություն։ Ուրեմն լինենք լույսի որդիներ, ինչպես մեր Տերն էր լույսով որդի, ամեն։